եղբոր հետ, ինչ հրաշք ա տեղի ունեցել, ստեղ գալով նոր եկեղեցի մտա պատմեց, ասի դե դու էլ վկայի մարդկանց պատմի, որ այդ նույն հրաշքը ձեր հավատքի համաձայն ձեր հետ լինի։ Երկու բառով պատմի։ Գևորգ ջան, ես անհույս, որ ես մարդ եմ էլ, սենց ասեմ։ Ինձ եկել չեմ, ինձ բերել են։ Բերել են Արտյոմի մոտ, որ աղոթք անեմ, սոր փառք Աստծո։ Ես մտել եմ իմ ընտանիք, մտել եմ իմ առօրյա ապրում եմ, հա։ Աստծուց էլ եմ շատ գոհ, Արտյոմից էլ ավելի շատ, որ ինձ տվուց իմ ընտանիք է, սենց ասած։ Ես արդեն էլ ոչ գործի ուզեի գնամ, ոչ երեխիս հետ ուզեի խոսի, ոչ շրջապատիս հետ ուզեի շփվել, ոչ մի բան չուզեի։ Որ ճամփա բե մարդը հեռիրանց, որ ես միշտ իր հետ ու всё, պրծավ, դա մարդը պրծավ անում։ Այսքանը։ Ամենակարևորը Ես գոհ եմ, փառք շատ Աստծո։ փառք Աստծո։